Չնայած փոքր տարիքին, հնգամյա Արթուրն արդեն շատ բան գիտի զինվորական ծառայության մասին։ Մորեղբայրն է սովորեցրել, ով այժմ ծառայում է հայոց բանակում։ Նրա հետ հանդիպմանը Արթուրը եկել էր մեծ ոգևորությամբ ու փոքրիկ անակնկալով։ Խաչենբերգի քերուս համար, որ Աստված բոլոր զինվորներին պահապան դինի։ Ահա եւ Արթուրի մորեղբայրը Դավիթը, ում համազգեստին ամրացված կրծքանշանները նրա մարտական բարձր պատրաստականության եւ բարեխիղճ ծառայության վառ վկայություններն են։ Մարտական հերթապահության բարեխիղճ ծառայության համար պարգևատրվել եմ Քաջարի մարտի կրծքանշանով, մարտականությունների գերազանցի մարտության համար պարգևատրվել եմ հայոց բանակի գերազանցի կրծքանշանով եւ Կապի ուսումնական զորամասերը ավարտելուց մասնագետի կոչում ստանալուց հետո պարգևատրվել եմ Կապավորի կրծքանշանով։ Դավիթը մեկն է դահլիճում գտնվող այն տասնյակ զինվորներից, ովքեր այսօր անմնացորդ նվիրումով ծառայում են 3-րդ բանակային զորամիավորման զորամասերում։ Պատվով են կատարում իրենց պարտքը հայրենիքի հանդեպ եւ ուշի ուշով հսկում են Հանրապետության հյուսիսարևելյան սահմանները։ Քաջ գիտակցելով, որ հայրենիքը սկսվում է սահմանից եւ որքան ամուր է այն, այդքան հզոր է երկիրը։ Հայարոզավը պետք է ծառայի իր պարտքը կատարի իր հայրենիքի համար։ Ու ամենակարևորը, որ ունենա լավ ընկերներ, ծառայակից ընկերներ ու լավ հրամանատարներ։ Ամենակարևորը խիստ հրամանատարներ։ Հպարտություն եմ ապրում, շատ մեծ հպարտություն, որ միակ տղաս նման հպարտությամբ կարողանում եմ ծառայել եւ ինչի՞ չէ նաեւ մեզ ուրախացնել նման հպարտություն երբեւե չեմ ապրել, որ 18 տարի հետո դեռ բանակում արդեն հայրը նման հպարտությամբ կարողանա կանգնի ու ասել՝ տղաս զինվոր է ու լավ զինվոր է, հայ զինվոր է։ Բոլորին անփորձանք ծառայություն, բոլորը խաղաղ լինի, աշխարհի խաղաղություն լինի եւ հասնեն իրաց տներին, իրաց ծնողներին։ Տղաների հայրենանվեր ծառայությունն ըստ արժանապույնս գնահատելուն, նրանց ծնողներին երախտագիտության խոսքեր ասելուն են նվիրված էր 3-րդ բանակային զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Օնիկ Գասպարյանի հանդիպումը մայրաքաղաքից այդ զորամիավորման ենթակա զորամասեր զորակոչված զինվորների եւ նրանց ծնողների հետ։ Սա ոչ միայն միջոցառում է հանդիպումը, այլ նաեւ միջոցառում է երախտագիտի միջոցառումը խոնարհման, եւ մենք բոլորս խոնարհում ենք եւ մեր երախտագիտի խոսքը ասում մեր զինծառայողներին, մեր զինվորներին, մարդկանց, ովքեր զենքը ձեռքներին անարգ են պահում մեր սահմանները եւ ապահովում են մեր հանդուրը։ Ի նշան երախտագիտության Երևանի քաղաքապետի շնորհակալագրերին արժանացան զինվորներն ու նրանց ծնողները, ովքեր իհարկե անմասն չմնացին զորամիավորման հրամանատարության ուշադրությունից։ Հայրենիքի սահմանների պաշտպանության գործում ցուցաբերած խիզախության համար լավագույն զինվորները կարճատև արձակուրտով, ծնողներն էլ զորամիավորման հրամանատարի շնորհակալագրերով հրախուսվեցին։ Օգտվելով առիթից եւ այս բացառիկ նախարարությունից, ես ցանկանում եմ անձամբ յուրաքանչյուր ծնողի ձեռքը սեղմելով հայտնել իմ եւ կորպուսի ոչ լրատվական կազմի երախտագիտությունը ձեզ նման ոգիներ դարձրակելու համար։ Ողջունի խոսքերից ու պարգևատրումներից հետո ծնողներն իրենց հուզող հարցերն ուղեցին զորամիավորման հրամկազմի ներկայացուցիչներին։ Սպաների խոսքերով նման օրինակ հանդիպումները շատ կարևոր են համաժողովրդական բանակի ստեղծման համար եւ միտված են բանակ հասարակություն փոխադարձ կապի ամրապնդմանը։ Միջոցառումը նվիրված Երևանից զորակոչված եւ այլ մարզերից զորակոչված զինծառայողների ծնողների հետ հանդիպմանը, միտված է վստահության մթնոլորտի ձևավորմանը, հրամանատար զինվոր ծնող փոխհարաբերություններում, եւ այսօր կարելի է ասել, որ այս միջոցառումը տալիս են իրենց ցանկալի դրական արդյունք։ Անկեղծ ասեմ, շատ եմ ցանկացել մասնակցել այս միջոցառմանը, որովհետեւ սա կարևոր նշանակություն ունի յուրաքանչյուր զինվորի համար, որովհետև իր ծնողների եւ հրամանատարների մեջ ստեղծվում է անմիջական կապ, շփում եւ քո զինվորական ծառայության վերաբերյալ ամբողջ բնութագիրը նրանք ներկայացնում են քո ծնողներին։ Ցանկացած զինվոր համար այսպիսի միջոցառումները ու հատկապես խրախուսական արձակուրդները դրանց լավ երևի չկա, քանի որ այդ խրախուսական արձակուրդից հետո զինվորը ավելի լավ ոգևորվում, ավելի նոր ռիսկեր, ավելի նոր էներգիա ստանում, որպեսզի վերադառնա զորամաս ու իր ծառայությունը ավելի լավ կատարի, ավելի պատվով շնորհակալ ծառայել հայրենիքին։ Շնորհակալություն եմ հայտնում մեր 3-րդ բանակային կորպուսի հրամանատարին եւ
եւ պաշտպանության նախարարին, որ այսօր պարգևատրել են եւ ընձեռնել են հնարավորություն մի քանի օրով լինել իմ ընտանիքի անդամների հետ։ Շատ շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր հրամանատարների, մեր երրորդ տոնակային կոմիտեի, Էթոմի Գասպարյանի։ Միջոցառման տոնական մասն էլ ապահովեց մարաթուկ ազգագրական երգի ու պարի համույթը։ Օրվա անջնջելի տպավորություններով մի քանի օր շարունակ զինվորները կանցկացնեն իրենց ծնողների ու հարազատների հետ, որից հետո կրկին կվերադառնան զորամասեր։ Իսկ առջևում այսպիսի նոր հանդիպումներ են, որոնք վերստին փաստում են, որ հայրենիքի պաշտպանի վեհ կոչումը կրող եւ սահմանադրական պարտքը բարեխղճորեն կատարող զինծառայողները երբեք չեն վրիպում բանակի հրամանատարության ուշադրությունից։